Ձեզ կպատմեմ արևի մասին։ Ամեն օր արևը դուրս է գալիս ու լույսը բացվում է, իսկ երբ մայր է մտնում, օրը մթնում է։ Իրականում մեր երկրագունդը պտտվում է արևի շուրջ, և արեգակն է լուսավորում երկիրը։ Արևը նաև տաքություն է տալիս մեզ։ Այն շիկացած գունդ է, նրա վրա ամեն ինչ հալված եռում է։ Արևի տրամագիծը 1 393 684 կիլոմետր է։ Արևի զանգվածը երկրի զանգվածից 333 հազար անգամ մեծ է։ Մակերևույթի ջերմաստիճանը 5500 Ցելսիուս է, միջուկի ջերմաստիճանը 15 միլիոն Ցելսիուս է։ Եվ բույսերը, և կենդանիները, և մարդիկ չեն կարող ապրել առանց լույսի և ջերմության, ինչպես առանց օդի։ Ուրեմն առանց արևի երկրի վրա կյանք չի կարող լինել։ Երբ մեզ մոտ մութ է, արեգակը երկրագնդի հակառակ կողմն է լուսավորում, բայց այդ ժամանակ իր լույսը տալիս է լուսնին, լուսինն էլ փոխանցում անդրադարձնում է մեզ, և գիշերը սարսափելի խավար չի լինում։